Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ցե սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուսով ամեն կտալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր ցեզի պիտի խոսեմ շատ կարեւոր նյութի մասին, որ դժպախտաբար մեծ դարաձում կգտնե ամեն օր աշխարի մեջ եւ դժպախտաբար անմասն չի մնա նաև մեր ժողովրդի կյանքին մեջ։ Անիգա մարիուանայի կործածությունն է, կանեպը, կանեպի։ Դժպախտաբար սիրելներ, կանեպը, մարիուանան, նկատված է կամ կնկատվի այսօր մարդոց կողմէ եւ հատկապես երիտասարդերու կողմէ որպես անվնաս թմրանյութ, որ հաշիշին, կոկայինին, ոչ մեկ այդ բարձր մագարտակի թմրանյութերուն նման չէ, այլ անվնաս գործեն համարել։ Եվ դժպախտաբար շատ ձնողներ, քանի որ իրենք օգտագործած են եւ երդասար ձնողներ մինչեւ այսօր գոգտագործեն, անոր համար է, որ դժպախտաբար չեն գրնար իրենց զավակներուն խոսիլ մարիուանայի այս կանեպի վնասներուն մասին, չեն գրնար արգիլել անոնց, որովհետեւ իրենք նույն մեղքին մեջն են, նույն ախտին մեջն են, նույն մոլության եւ մոլորության մեջ են։ Ցավ է սիրելիներ դեսնել, որ այսօր մեր ժողովրդի մեջ այս ախտը, այս բղձությունը իր դարաձումը կգտնի։ Ամերիկայի մեջ շատ հայ ընտանիքներ դուներ կգնեն ոչ թե բնակելու համար այնտեղ, ոչ թե ընտանիք կազմելու համար, ոչ թե վարձու դալու անգամ նույնիսկ, այլ դուներ կգնեն, դուներ կվարձեն, որպեսզի այդ դուներուն մեջ անօրինական ծևով կանեպ աճեցնեն, եւ դժպախտաբար հայ գիներ սկաց իրենց մյուս գործերը, հիմա սկսած են այսպիսի գործերու մասնագից դառնալ, երթալ իրենց բացադրությամբ դերև հավաքել, որովհետև ավելի շահութաբեր է այդ գործը, քան թե բադվավոր ուրիշ գործեր, որոնց մե եկած եկամուտը չնչին է ընտանիքի հոգսերուն եւ ծախսերուն համար։ Դեր Հիսուս Քրիստոսի սուրբ խոսքերն է, որ իրականանան, եւ դերը ըսավ, գգարտանք Մատթեոսի ավետարանի 26-րդ գլխուն մեջ, 26-րդ համարի մեջ, գսե Դեր Հիսուս, ինչ օգուտ, եթե մարդ ամբողջ աշխարհը շահի, բայց իր կյանքը գործընծնե, որովհետև ինչ բրգակին պիտի դա իր կյանքը ետ առնելու համար։ Շատ լավ, անոնք որոնք այս գործով կսպաղին, ահ Դեր Հիսուս Քրիստոսի հարցումը ցեզի ուղված է, ինչ կարժե ամբողջ աշխարհը շահիք, հազարավոր, տասնյակ հազարավոր դոլարներ շահիք, բայց ձեր կյանքը գործընծնեք եւ գործընծնեք ուրիշներու կյանքը դժպախտաբար։ Ասիկ ահա որ մեղք է, սիրելներ, ահա որ մեղք է, որովհետեւ դուք նաեւ ուղագի եւ անուղագի պատճառ կդառնաք, որ աշխարի մեջ երդասարդներ գործվին, բջանան, ընտանիքներ քայքայվին, մարդու առողջությունը փդի, քայքայվի, գործանի։ Եվ ինչ պիտի պատասխանդակ Աստուծո, ինչ պիտի ասեք, պիտի ասեք, որ դերև գավակեինք, պիտի ասեք, որ դերև գցանեինք դուներուն մեջ։ Եվ ինչու համար դուներուն մեջ, որովհետև անօրինական է։ Նույնիսկ եթե պատճառապանեք ու ասեք, բայց օրինակ Կալիֆոռնիան գարդոն է, անձնական կործածության համար բզդի քանակությամբ կանեպ ցանելը, մարիուանա ցանելը, ասեմ սիրելիներ, նույնիսկ եթե բեդություններ, կառավարություններ արդոնություն տան ոև մեկ մեղքի, ուրեմն կգարձեք, որ փարոյապես արդարացի այդ մեկը, օրինակ այսօր շատ կառավարություններ արդոնած են վիժումը,
շատ կառավարություններ արդոնած են միասերականությունը եւ այլն եւ այլն։ Ուրեմն, քանի որ արդոնված է, քանի որ օրինականացված է pedagogan-որեն, գնշանակե որ փարոյական օրենալ օրինական է։ Սիրելի քույրերի եղբայրներ, գարավարության օրենքները, գարավարական օրենքները, կանոնները գրնան փոխվիլ, գրնան նոր օրենքներ որդեգրվիլ, բայց աստուծո փարոյական օրենքը բացարձակ գերբով չի փոխվիր, աստուծո կով արտարացում չունի։ Բողոսարակյալը քաղադացներու նամակի 6-րդ գլխու 7-րդ համարի մեջ 6 ուրեմն 6-րդ գլխու 6 եւ 7 համարներու մեջ հետեւյալը գսե. Աստուծո խոսքին աշակերտություն նողը իր ունեցած բարիկներեն բաժին թողանե իր ուսուցիչին։ 7-րդ համար գսե. Թուք ցեզ մի խապեք, գարելի չի աստուծո քթին խնդալ, մի խապեք թուք ցեզ, մի բաժարապանեք որ գարավարությունը կամ այս կամ այդ արդոնություն տված է, թուք ցեզ մի խապեք, աստուծո քթին գարելի չի խնդալ, գարելի չի արտարածվել։ Եվ գշարունակե 8-րդ համարի մեջ առաքյալը գսե, մարդ ինչ որ ցանե այն կհնցե, ով որ իր մարմնի անդաստանի մեջ ցանե, մահ պիտի հնցե իր մարմնեն, իսկ ով որ Սուրբ Հոգի անդաստանի մեջ ցանե, հավիտենական կյանք պիտի քաղե Սուրբ Հոգին։ Մարմնի մեջ կցանես, մարմնավոր ծևով գաբրիս, այս աշխարհիկ մեղքերով գաբրիս, մահ պիտի հնցես, Սուրբ Հոգին մեջ կցանես, հոգևոր ծևով գաբրիս, գյանք մի դիանցես։ Ամը մեգս թող մտածի այս մասին։ Երդասարտը վերջերս ինձ հարցուց մարիուանա կորզացության կամ ցանելու մասին։ Ասա որ ինչու մեղք ունի։ Եվ երբ ուզեցի իրեն բացատրել որ մեղք ունի, այո, ինձ եսավ, դեսեք սադանան ինչպես կխապե։ Ասա որ այս Սուրբ Գիրքի մեջ ինչ գրված է, նախ ասեմ սիրելիներ ցեզի, որ Սուրբ Գիրքի մեջ մարիուանա բանը չկա, որովհետև այսօրվան շատ մեղքեր, ինչպես վիժուն բանը, մարիուանա բանը եւ այլն եւ այլն, Սուրբ Գիրքի մեջ չկան, բայց Սուրբ Գիրքը անուղագի ծևով զանազան մեղքերու դակ մեզի գսորվեցնե, որ շատ մեղքեր է, շատ մորություններ է պետք է հերու մնալ, բայց նաեւ սադանան, որդև Սուրբ Գիրքեն հոսքեր կգործած է, նախատասություններ կարն է, եւ իր շրջակիցեն դուրս կբերե գործած է, անոր համար այսօրվան երդասարդներուն համոզել գուտա, որ գանեպը կամ այս մարիուանան սխալ չէ, ոչ ցանելը, ոչ գործածելը։ Ուրեմն այս երդասարդը ինձ դարձավ սավ, Սուրբ Գիրքի մեջ չես կարդացած, ասի որ հատվածը եւ ինչի մասին է խոսքը, Սա ծննդոց կրկի առաջին գլխու 29-րդ համարը։ Այդքան վստահությամբ ասավ, ասի որ անշուշտ Սուրբ Գիրքը գարտացերեմ, բայց ասե ինչ կսե Սուրբ Գիրքը։ Եվ կոց անկիրը արդասանեց հետևյալ նախատասությունը, երբ Աստված ստեղծեց ամեն ինչը եւ մարդուն տվավ, ասավ մարդուն. ահա ցեզի դվի, ահա ցեզի դվի Փոլոր երկրի վրա եղած ամեն սերմ ունեցող խոտ ու ամեն ծար, որուն մեջ սերմ դվող ծարի բդուղ կա, ասոնք ցեզի գերագուր բիդելան։ Այս երդասարտը ինձ սա, ահա դեսար, Աստված ինքը մեզի տված է այս խոտերը, մեզի տված է ծարերը եւ մեզի արդոնություն տված է, որ այս բոլորը ուդենք։ Գիտա որ սատանայի խապկանքն է, խապած է սատանան այս երդասարտին, ինչպես նաև շատ երդասարտներու, որովհետև անոնք, որոնք մարիուանա գցանեն, գանեպ գցանեն, գարեպ կգործածեն, այս համարը Սուրբ Գիրքին գարնեն, տրոշատ կնեն եւ գսեն, դեսակ Սուրբ Գիրքի ինչ կսեն։ Եվ ես այս տղունսի, դու Սուրբ Գիրքը կարդացեր ես։ Ասա ոչ։ Ասի ուրեմն ինչու այս խոսքը միայն Սուրբ Գիրքին գործածես։ Գիտես որ ասի այս խոսքը երբ Աստվածը ասավ, Մարդու մեղ կործելեն առաջ ասավ, երգիրը անիծելեն առաջ ասավ։ Եվ սակայն երբ մարդը մեղ կործեց, գարտացրել է զննտոց կրկի 17-ի եւ 18-ի համարները, ասա ոչ։ Ասի դես ինչ կսես Սուրբ Գիրքը, Աստված ինչ կսե, երբ մարդը մեղանչեց,
Աստված Ադամին ասավ. Երգիրը քու բաճարովդ անիձյալ ըլա։ Գյանքիդ բոլոր օրերու մեջ նեղություն ուտես անգե եւ փուշ ու դադաս փուսնե քեզի եւ ճաշտի խոդ ուտես։ Ուրեմն Աստված ըսկիսպեն ամեն ինչ բարի ստեղծած էր։ Փուշ ու դադաս չգար։ Երբ մեղանչեց մարդը, ապքե վերջն է որ երգիրը նաև փուշ ու դադաս փուսցուց, թունավոր խոդեր մեջտեղ բերավ, թունավոր ծարեր մեջտեղ բերավ։ Այլապես եթե մարդ այդպես մտածի, ուրեմն ամեն ինչ ու դևելիք է, ինչու ուրեմն փուշը չուտեք։ Ինչու ամար դադասը չուտեք։ Ինչու ամար թունավոր խոդերը չուտեք։ Չէ՞ որ Աստված օրտնած է։ Սիրելիներ, սուբկիրքը գարելի չէ ըստ գամս առնել։ Սատանան ինքալ Հիսուսը փորձելու ժամանակ ամեն մեկ փորձության ադեն սուբկիրքի խոսք մեջ բերեց։ Այդպես կխապե չարը։ Լսեք Պողոս Արաքյալ Հռոմայցիներու նամակի 8-րդ գլխու գգարտամ ցեզի 19-22 համարները Արաքյալը գխոսի թե ինչպես մարդուն բաճարով երբ երգիրը անիծվեցավ, երգիրը ինքնալ ստեղծագործությունը փնությունը ինքնալ ցերպազադումի գգարոդի եւ անոր համար է որ փնությունը ահա գհձե գուլա գփարգանա մարդու մեղքեր առաջ աշխարի վրա ցունամիներ չգային, երկրաշարժներ չգային, ջրերեղներ չգային, այդ բոլոր եղան մարդու մեղքին բաճարով եւ ատկե ետ եւ փնությունը անոր համար է որ հաջախ գադղածե մարդուն թեմ առաջ փնությունը մարդու իշխանության տակ էր, իսկ այսօր փնությունը մարդու իշխանության դուրս ելած է, որտեղ մարդը մեղանչած է։ Գսե Պողոս Արաքյան. Եվ ամբողջ ստեղծագործությունը ագնթետ կսպասե, որ Աստված իր որդիները հայտնե։ Արտարև ստեղծագործությունը ինքևս մարդուն այդ ագամա առանց ուզելու թադաբարդության դիենթարգվեցավ Աստուծո հրամանովը, որ սակայն նաև սա հույսը տվավ, թե ստեղծագործությունը ինքևս պիտի ազատագրվի փջացումի թադաբարդութենեն, մասնագից դառնալու համար Աստուծո որդիներուն ազատության ու փառքին։ Եվ գիտենք, թե մինչև հիմա ամբողջ ստեղծագործությունը երկունքով գեհեձե, երկունքի ցավով գուլա, գծավի ամբողջ բնությունը այդ ազատության հասնելու համար։ Ահա սիրելիներ, հստակ է Սուրբ Գիրքը, որ այսպիսի խոդեր մեղքի բաճարով աշխարի մեջ ծնան։ Եվ սատանան գոգտակորձե զանոնք, որբեսի մարդը մոլորեցնե։ Այսօր նույնիսկ դպրոցական աշակերտներու մեջ տարածված բան է այս չագերդյալ անվնաս գանեպի մարիուանայի կործածությունը։ Ես իմ դպրոցական, ուրեմն ուսուցչական ասպարեզիս մեջ այնքան երդասարտներ տեսած եմ, եւ ծավիսի ես հայկական վարժարաններ տասկուտամ, հայկական վարժարաններու մեջ, մեր զավակներու մեջ, 8-րդ դասարանեն սկսյալ աշակերտներ կան, որոնք այս անվնաս կոչված տմրանյութը կործած են, այսին 12 տարեկան, 13 տարեկան զավակներ, մինչև երկրորդական ուսման հասնելը աշակերտներու 40-100-ը արդեն դժբախտաբար անոր ենթակա է։ Աշակերտներ թա դմրոց կու կար աչկերնին գազ կարմիր գդրած։ Ուրգե ոմանք իրենց ընտանիքներեն զնողները գործած են, հայրը գործած է, մայրը գործած է, զավագինս է չլա, որ այս զխախոդին տպնաս, զավագը անպայման գարն է։ Ուրիշներ տրամ գարն են զնողներեն, եւ որովհետեւ այնքան հիմա դարածված է, որ թյուրությամբ, հեշտությամբ գտնեն շուգաներեն, մարտոցմե, վաճարականներեն, ծախողներեն։ Եվ ահավասիկ դժբախտաբար գունենանք նոր սերունդմը, գմեծնա նոր սերունդմը, որ անքիդագից սրբություներու անդեմ փարոյա զուրկ ուղեղնին եպված, խորոված, ասոնք ազգ պիտի առաջնորդեն, ասոնք ընդանիք պիտի գազմեն։ Մարդիկ ասեմ, որ մարիուանան
Զիս հայ գնե, բարձր գնե, այսինքն գուրախացնե։ Գարձեք չուրին վրան է գդվայդի, ուրախ է, հեպի է։ Բա չենք իրել, որ մարիվանան, այս գանեպը, հիշողության պնջացում գուդա, թոքերը գվնաս է, արյան պարցր ճնշում գուդա, սրդի ահավոր դրոպում գուդա, գրնա նույնիսկ մարդ հարտաթեք ունենալ, գատված պստանալ, մարդիկ թշպախտապար, այո իրենց մգաներու թուլություն գսկան, բայց անոր վրասները ահավոր են, թշպախտապար նույնիսկ հղի գիներ, Ամերիկայի մեջ շատ տարածված է մարիուանա ձխելը, որպես իրենց շիղերը հանգստանա, բայց իրենց արյունին միջոցով գանցնի այդ երեխային, եւ անոր համար շատ երեխաներ գամ մտքի այլանդակ վիճակով գծնին, խելքի իրենց ուղեղները վնասված կլան, գամ իրենց ձնելեն յետքը ահավոր անհանդարտ վիճակի մեջ են, գետրորացումի բագաս ունին, որովհետև ինչ, իրենց մայրը հղի ժամանակ զխածի այդ գանեպեն, գամ ծննդապերութեն են վերջ, մայրեր որ գծխեն, իրենց գաթին մեջ կանցնի և երեխային, ինչ ասել այս բոլորին մասին, այս բոլորը միտե չարեն չէ, սատանային չէ, այս բոլորը միտե մեր մարմինները չեն գործաներ։ Եվ ինչ կսե Սուրբ Գիրքը, Պողոս Արաքյալ գսե, նայեցեք, Առաջին Կորինթացիներու նամակի 6-րդ գլխու 19 և 20 համարներու մեջ, չեք գիտեր, որ ձեր մարմինները դաջարն են Սուրբ Հոգին, որ Աստուծմե արիք և ձեր մեջ կպնակի, գիտեք, որ դուք չեք ձեր անձերուն դերը, այլ Աստված, որ փրկակինով ձեզ կնեց, հետևաբար այնպես ապրեցեք, որ Աստված պարավորվի ձեր մարմիններով։ Մեր մարմիներուն դերը չենք մենք, Աստված է մեր մարմիներուն դերը։ Միսեք, որ իմ մարմինս է, ես ուզածիս պես կգործածեմ, քու ուզածիդ պես կուզես գործածել, Սուրբ Հոգիով լեցվիր։ Եվ ոչ թե կինեմոլությամբ, այս ձխախոտով, այս գանեպով, Պողոս Արաքյալ գսի Եփեսացիներու նամակի մեջ, 5-րդ գլխու 18-րդ համարի մեջ, կինիով մի արբենակ, այլ Սուրբ Հոգիով լեցվեցեք։ Այո սիրելիներ, մարդիկ գրնան ասել, որ արդոնված է, հետևաբար կգործածեմ, դարձյալ Պողոս Արաքյալը գսի Առաջին Կորինթացիներու նամակի 6-րդ գլխու 12-րդ համարի մեջ, նայեցեք ինչ կսի Արաքյալը, ամեն ինչ արդոնված է ինձի, բայց ամեն ինչ օգտակար չէ, ամեն ինչ արդոնված է ինձի, բայց բեք չէ ովևէ բանիքերին դառնամ։ Այո գրնա լավ, որ ասես ամեն ինչ արդոնված է, բայց ամեն ինչ օգտակար չէ, այո որպես մարդ ազատ ես ուզածը դնելու, ազատ ես, բայց ամեն ինչ օգտակար չէ, մեր մարմինները Սուրբ Հոգու դաջարներ են, եթե մենք Սուրբ Հոգին դաջարը կանթենք, Աստվածալ մեզ կկանթե։ Այս մասին գսե Պողոս Արաքյալ դարձյալ Առաջին Կորինթացիներու նամակի 3-րդ գլխու 16 և 17 համարներուն մեջ, չեք գիտեր, թե Աստուծո դաջար եք դուք, և Աստուծո Հոգին կպնակի ձեր մեջ, հետևաբար եթե մեկը Աստուծո դաջարը կանթե, Աստվածալ զին կորուստի պիտի մատնե, որովհետև Աստուծո դաջարը Սուրբ է, և դուք եք այդ դաջարը։ Սիրելի քույրեր եւ ղպայրներ, դուք եք այդ դաջարը։ Մեզ մեր յուրաքանչյուրը Աստուծո դաջարն է։ Չկանթենք այդ դաջարը այսպիսի մոլախոդերով, այսպիսի թմրեցուցիչներով, թշպախտապար մարդիկ, որ այս մոլախոդով, այս գանեպով ձխախոտներ կպատրաստեն, հիմա վեյպեր կպատրաստեն, հատուկ
յուղ գտրդի մեջը, յուղը յուղով գծխեն, իբրև թե վնասը ավելի նվազ է, գամ գլգլակներուն վրա գտրեն, հուկաներուն վրա, արգիլեներուն վրա, գամ կոլորշիով անոր կոլորշին գշնչեն, սիրելիներ, որու վրա գխնդանք, որու վրա, Տշպախտապար սատանան 1001 ձև ունի մարդի գխապելու։ Եվ զգուշ եղեք այդպիսի մարդոց մե։ Որովհետև այդպիսի մարդիկ գքաչալերեն, որ դու գալ ձխեք։ Դու գալ ինակ նույն մեղքի մեջ։ Այո, սիրելիներ, այս հիվանդությունը ցավի սիրտ մարդոց մտքի մեջը շատ գդարածվին։ Այսեք ինչ կսե Բողոսարակյալը առաջին Կորինթացիներուն նամակի 15-րդ գլխուն, բինի գարտամ ցեզի 33-34 համարները։ Ոչ եղբայրներ չխապվիք, չար ընկերը լավ նգարակիրը գխատարե։ Ըստապեցեք եւ արտար գյանք վարեցեք, մի մեղանչեք, թեր ցեզ մեզ շատեր զաստված չեն ջատցած, ասիկա գսեմ, որ ամչնակ։ Չար ընկերը լավ նգարակիրը գխատարե։ Չկրնար ձխողի մը հետ ըլալ եւ գարձել որ դուք բիլի չձխեք։ Սատանան այնքան խապող է, որ գրնա ոյ մեկ ժամանակ ցես խապել եւ ինացնել մեղքի մեջ։ Արագած կրկի մեջ սկանչելի խորուրդներ կդրվին մեզի։ Բիլի գարտամ ցեզի արագած կրկի 23-րդ գլխու նախ 19-21 համարները։ Գսե արագողը, որդյագիմ, լսե ու իմաստուն եղիր, եւ քու սիրդը թեբի ուղիղ ջամփան շդգե, մի ընկերանար քինեմոլներուն ու իրենց մարմինը մաշողներուն, վասնզի քինեմոլն ու շրայլը աղկատ գլան, եւ շատ կունը բադրդած հանդերցներ կհակցնե։ Մի ընկերանար այդ ոնց սկսե, քինեմոլներուն, այս մարակային մարիվանա ձխողներուն, մի ընկերանար։ Իսկ նույն գլխուն արագած 23-րդ գլխու 29-րդ համարեն մինչև 35-րդ համար Թարցիալ արագողը գսե, որուն է վայը, որուն է ծավը, որուն են գրիվները, որուն են դրդունչները, որուն են առանց բաճարի վերքերը, որուն է աչկերու գարմրությունը, հավասիկ աչկերու գարմրություն, քինին կով մնացողներուն, խառնված քինին փնտրելու կացողներուն, մի նայիր քինին գարմրությանը, մի նայիր այդ նաև գանեպին գանաչությանը, քավատին մեջ իր քույնը ցուցնելու ու շիդակ վազելու մի նայիր, անիգա յետքը օծի պես գխածնե ու քարտի պես գխայթե, անոր կորձածությունը սկիզբը քեզի գգարձես, որ ուրախություն գուտա, քեզի հեպի գնե, երջանիկ կտարցնե, բայց իրականության մեջ անիկա օծի թույնի պես գխածնե քեզի, գխայթե գարիջի նման, անգե յետքը քո աչքդ օդար գիներու բիդի նայի, եւ քո սիրդը ձուրփաներ բիդի խոսի, եւ ձովու մեջ բարգողի պես ու գայմի վրա բարգողի պես բիդի ըլլաս։ Ուրախ, ինչպես զովուն վրա ես ճուրը գորորվի եւ տուն գորորվի, այդպես ուղեղը քացերը անջատված է, այս բոլորը քեզ գանչադեն գսե։ Եմ իդեսես զիս ձեծեցին ու ես սամը չսկացի, ինձի զարգին ու ես պամը չիմացա, երբ պիտի արտնամ, որպեսի զանիգա նորեն փնդրեմ։ Այո, երբ արտնաս այդ վիճակետ, նորեն պիտի փնդրես։ Մարդիկ գսեն, որ այս գանեպը հաշիշի նման չէ, քանի մը ժամ քեզ ուրախ կբայ վեր չգարտնաս, այո, որ արտնաս, նորեն պիտի փնտրես, նորեն պիտի կործածես, եւ ասեմ, այսօր փաստված է քիդական օրեն 60-100 այս գանեպ մարիվանա կործածողներուն գթարնան ավելի ծանր թմրանյութերու կործածողներ, այսինքն գսկսին այլևս կործածել հաշիշը, կոկայինը և զանազան դեսագի այսպիսի թմրանյութեր։ Գարելի չէ սիրելներ աստուծո քթին խնդալ,
ըսկուշ ըլլանք։ Պետրոս Արաքյալ իր առաջին Պետրոսի նամակի 5-րդ գլխու 8-րդ համարի մեջ կսե. Արթուն եւ պատրաստ եղեք։ Արթուն հունարենով նեֆո պարն է, որ կնշանակե քինի աստեցուտենեն դուրս։ Այս թմրանյութերու աստեցուտենեն դուրս, եւ որ մեկը թմրանյութերու դակ է, արթուն չի կրնար ըլլալ։ Եվ երբ արթուն չես, հոգեորաբես պատրաստ չես կրնար ըլլալ։ Իսկ ինչու պետք է արթուն եւ պատրաստ ըլլանք։ Պետրոս Արաքյալ մի շարունակե. Որովհետև ծեր թշնամին սատանան արյուծի պես մռնչելով գշրջի եւ գլելու համար մեկը գփնտրե։ Սատանան միշտ պատրաստ է մեզ փորձության առաջնորդելու։ Տեսեք սիրելիներ, նույնիսկ դեր Իսուս Քրիստոսի մոտ եցավ սատանան, եւ Սուրբ Գիրքով փորձ ուզեց փորձել Իսուսը։ Արթուն եւ պատրաստ ըլանք։ Սատանան ամեն վարգյան մեր շուրջն է։ Ամեն վարգյան գուզե մեր ընտանիքները քայքայել։ Անորամար Պողոս Արաքյալ Հռոմայցիներու նամակի մեջ այս անգամ 12-րդ գլխու 2-րդ համարի մեջ կսե. Այս աշխարհի մարդոց վարմունքը մի ընդօրինակեք, այլ նորոգված միտքերով նոր մարդ եղեք, որբեսի ձեր փորձառությամբ ընդրեք լավը, քիտնալով Աստուծո գամքը, այսինքն ինչ որ բարի է, ընդունելի է իրեն եւ գադարյալ։ Ինչ որ բիդենենք, ընենք Աստուծո պարքյան համար, ընենք ինչ որ Աստուծո համար ընդունելի է, ինչ որ գադարյալ է եւ ինչ որ բարի է։ Այլապես մի սպաները մեղք են գուկան։ Մի խապտիկ սիրելիներ, մի խապտիկ թրամի նյութականի հրաբույրեն, որ օ՜, եթե կանեպ ցանենք, մարիվանա ցանենք, ուրեմն բիդի հարստանանք։ Գրնալ ալտրամով հարստանաս, բայց հոգիով աղկադանաս։ Գրնալ ալ որ տրամ ունենաս, բայց այդ տրամը որովհետև հալալ տրամ չէ, մաքուր տրամ չէ, արդար ջակտի կրդինկով շաբաց տրամ չէ, անիգա շուտով կգործվի, եւ անոր հետ նաեւ քու հոգիդ կգործվի։ Գուզես զավագիտ օրինակը լալ, արդար ջակտի կրդինկով վաստագած տրամը բեր, մաքուր գատ խմցուր զավագիտ, մաքուր բադար գերցուր անոր, ոչ թե հարամ բադար, ոչ թե անորեն բադար, ոչ թե ուրիշին դունը քանդես այդ խոդերը ծախելով, որբեսի զավակներուդ հաց բերես, որովհետև անիգա զավակներուդ համար օրտություն պիտի չլա, այլ անպայմանորեն օրմը անոնց գլխուն անեծք պիտի լա, ուրիշի մը ձնողքը պիտի անիձե ցեզ, որ ցանած ու ձախած եք այդ մեկը, որովհետև ձեր ցանելով ու ձախելով իրենց զավակը քանդած եք, զավակի ցանկը քանդած եք, իրենց ընտանիքը քանդած եք։ Շատ ընտանիքներ թշպախտապար գպաժնվին այս պատճառով։ Ես որպես գրոնավոր եւ խորտածության եւ խորտադվության կացած եմ, շատ զույգերու այսօր թշպախտապար ցավով գուզեմ ըսել, որ գճանչնամ իմ քաղուտիս մեջ, իմ հոդիս մեջ, իմ ժողովրդիս մեջ զավակներ, որոնք բաժնված են, ամուսնալուծված են այս ահավոր պատճառով, որովհետև ամուսինը կորձեն հերացած է, ուզած է իրենց դան գարաժին մեջ, գանկարին մեջ գանեպ ցանել, մարիվանա ցանել ձախել, գինը չէ ուզած, զավակները չէ ուզած ցունավորել, եւ այդ պատճառով բաժնված են ամուսին մը, ավելի նախընտրած է ընտանիքը բաժնել, ընտանիքեն բաժնվել, քան թե ընտանիքը, քան թե իր չար ծրակրեն իդ մնալ։ Ահա դեսեք սիրելիներ, սատանային փերած ավերը, այս գանեպին մարիվանային փերած ավերը մեր ամենօրյա կյանքի մեջ։ Երևակայեցեք, որ Կալիֆոռնիայի մեջ 100 բիլիոն տոն գանեպ մարիվանա բռնակրված է, 100 բիլիոն տոնա բռնակրված է զինվորության կողմէ,
եւ այդ գենգերուն այդ խումբի մեջ մեծ մասը չշփախտապար հայեն։ Բադիվ գպերասիգա մեր ազգին, բադիվ գպերե քրիստոնյական մեր հավատքին։ Եվ դա գավին գուզենք, որ Աստված մեր երկիրը օրտե, մեր ազգը օրտն է։ Երբ մենք հերացած ենք Աստուծո մեջ, երբ մենք նույնիսկ Աստուծո խոսքերը մեր շահուն համար գործած ենք, ինչ որ մեզի համար շահ է, Սուրբ Կիրք չգարտացող մարդիկ, այդ Զրնտոց կրկի առաջին գլխու 29-րդ համարը անկիր սորված են, որպես եթե մեկը անոնց պամըս է, ասեմ, եւ միամիտ մարդի գնալ, որ Սուրբ Կիրքը ճշմարտաբար չեն գարտացած, եւ գտեսնեն, գսեն, ճիշտ է, ուրեմն Սուրբ Կիրքը այդպես ասած է, ուրեմն Աստված մեզի տված է այս բոլոր կոդերը, որ ուդենք։ Աստված մեզի օրտություններ տված է։ Մարդու մեղանչում են վերջ են, որ այս անեցներ եկան։ Իսկ եթե ուդենք այդ անեցները, այդ ժամանակ սիրելիներ բիդի գործվենք հավիդյան։ Հետևաբար գաղաչեմ ցեզի, եթե մինչև այսօր լսած չեիք, որ մեղք է Սուրբ Կիրքի խոսքին համաձայն ահավասիկ ցեզի բազմաթիվ համարներ մեջբերեցի եւ գրնամ տակավին հայուրավորներ մեջբերել, բարձրավես չեմ ու ձեր ցանցրույթի պատճառ դալ ցեզի, բայց այս կանը բավարար թողնա, որ իմանաք գանեպը, մարիուանան եւ ցանելը եւ կորձածելը մեղք ունի, արտարացում չկա։ Ավելի լավ է, որ եթե 100,000 ալ տրածես, 200,000 ալ տրածես, դունդ սարկածես այդպիսի կորձարանի, ավրես, գործընծնես ամեն ինչ, քան թե հոգիդ գործընծնես։ Իսկ եթե այս խոսքերը լսել ես